Ինձ համար անկեղծ ասեմ, ամեն անգամ տոնե հանդիպել է մեր բարձր տեխնոլոգիական համայնքի հետ եւ լսել է հաջողությունների մասին եւ մեծ հաջողությունների մասին։ Մենք հենց նոր քննարկում ենք Render Forest-ի անցած ճանապարհը, սկսած հարկային արտոնությունից, հետո արտոնությունը հետ վերադարձնելուց, որովհետեւ արդեն 30 մարդու այս սահմանագիծը անցել են եւ դրան գումարած այս կրկնապատկումը մարդկանց ամեն տարի, ինչպես ներկայացվեց, հզորագույն մի պատմություն, եւ արդյունքում մենք ունենք երկու լուրջ բան, որ կարող ենք նշել այս պահին Հայաստանը ուրեմն առաջատարն է վիդեո էդիտինգի մեջ, այսինքն վիդեոների փոխակերպման ծրագրերի մեջ, իդեմս Render Forest-ի, որի կապակցությամբ պետք է հզոր բարձր շաբաթարենք։ Եվ երկրորդ ուղղությամբ առաջատարն է նկարների փոփոխակերպման, այսինքն ֆոտո էդիտինգի մեջ, որը Pixart-ն է, ելի համաշխարհային առաջատար, այստեղ նույնպես բարձր ճապահարում։ Մենք հավակնում ենք դառնալ առաջատարը բազմաթիվ այլ ոլորտներում, որոնցից մեկը կարող է լինել արհեստական բանականությունը, մյուսը կարող է լինել միկրոէլեկտրոնիկան, դիզայնից միջև արտադրություն, հաջորդը կարող է լինել մաթեմատիկան եւ դրա հետ կապված այլ ուղղություններ, data science, եւ մենք կարծում ենք, որ ունենք այդ հզոր պոտենցիալը լինելու առաջատարը, եւ այդպես մեծել պետք է մտածենք։ Ես նաեւ ուզում եմ ասել, որ կառավարությունը այս ուղությամբ լուրջ քայլեր է ձեռնարկում, իդեմս բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության։ Մենք 3 ստացել ենք արդեն բյուջեի միջնաժամկետ հաստատված ծրագիրը, համաձայն որի բավականին լուրջ ֆինանսավորում է սպասվում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտին։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանի պատմության մեջ այդպիսի բան չի եղել, որ այդքան մեծ գումար ուղղվի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության հայտեկի զարգացմանը։ Ես հիմա թվեր չեմ ուզում հնչեցնել, որովհետև դեռ ազգային ժողովի կողմից սպասում ենք հաստատման, բայց արդեն իսկ կհրապարակվի եւ դուք կտեսնեք, որ մենք մեծ քայլերով պետք է առաջ գնանք բոլորով միասին։ Նաեւ ամսի 2-ին Սևան Ստարտափ Սամիթի ընթացքում մենք պատրաստվում ենք ունենալ շնորհանդես նոր նախարարության եւ նաեւ դրա շուրջ ստեղծվող խորհրդակցական մարմնի, որը ըստ էության ձեզնից է բաղկացած, ովքեր որ դիմել են այդ խորհրդակցական մարմնին, ովքեր չեն դիմել, նորից կարող են կապել նախարարության հետ եւ ստանալով այդ բլանկը դիմել, ըստ էության մենք գնալու ենք առաջ միասին, հասկանալով որտեղ է պետք ուղիղ կատարել մեր ներդրումները, որպեսզի դրանից մուլտիպլիկատիվ էֆեկտով ստանանք թե կադրային զարգացում, թե էկոհամակարգային զարգացում, թե ֆինանսական զարգացում, եւ դառնալ կենտրոն ըստ էության տարածաշրջանի համար, որի մասին մենք խոսում ենք, բայց օրերս նաև քննարկում ենք պարոն Վարդանյանի հետ։ Եթե ուզում ենք դառնալ կենտրոն, մենք պետք է հասկանանք, թե ինչ ենք տալիս այն տարածաշրջանին, որտեղ գտնվում ենք։ Եվ դա ոչ միայն լուծումները չեն կարող լինել, այսինքն եթե ուզում ես դառնալ կենտրոն որևէ բանի, դու պետք է տաս, ոչ թե խոսես խելացի լինելու կամ վերցնելու մասին։ Այսպիսով մենք այս որը այս ծրագրի անունը կոչել ենք հայկական վիրտուալ կամուրջ, եթե ավելի լավ անուններ հնչեն, դրանք դա կարող ենք տալ, դա մանրամասն կներկայացվի, բայց մենք պետք է հասկանանք, թե որտեղ ենք ուժեղ, ինչ է ակնկալում մեզանից մեր տարածաշրջանը, եւ դա տանք իրենց, որպեսզի իրենց տաղանդը նույնպես ներգրավենք Հայաստան։ Ի վերջո, Հայաստանում պետք է մեր գիտահետազոտողների, գիտնականների, ձեռներեցների տաղանդը ռեալիզացնելու համար, իրագործելու համար, դեպի գումար, դեպի աշխատատեղ, դեպի արդյունք ապահովելու համար այս ամբողջ էկոհամակարգը պետությունը ստանձնի դրա զարգացումը համայնքի հետ միասին, ձեր հետ միասին, եւ մենք դրան պատրաստ ենք եւ միասին կշարժենք առաջ։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել, այսօր հրաշալի օր է, մենք տոնում ենք մեր ընկերություններից մեկի նոր գրասենյակի բացումը, եւ ուզում եմ, որ մենք տեսնենք Երևանում այնքան շատ այսպիսի ընկերություններ իրենց գրասենյակներով, որ ուղղակի որտեղ պատտվենք,
իրենց հայտեկի լոգոները լինեն, լոգոները շատ սիրուն է, շատ սիրուն է Երևում, ավելի շատ խոսենք տեխնոլոգիաների մասին, ավելի շատ պատմենք մեր ընկերներին այս հաջողության պատմությունները, ավելի շատ քաջալերենք մեր մատաղ սերնդին երեխաներին, դպրոցի ավարտական դասարաններին ընտրել բնագիտական ուղղությունները, գնալ պոլիտեխնիկ, գնալ համալսարանի ֆիզֆակ, մաթֆակ, մնացած տեղերը սլավոնական, ամերիկյան, որտեղ որ կլինի, բայց դառնան ինժիներներ եւ մնացած մեր ոլորտի, այսինքն ճարտարապետների, նկարիչների, մնացածի հետ, որպեսզի կարողանանք այս ինովացիան ապահովել, որտեղ երկու տարբեր գիտություններ հատվում են իրար եւ որտեղ տեխնոլոգիան իհարկե վերցնում եւ փոխում է այս ամբողջ գիտությունը։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ եւ մաղթում եմ, որ մյուս տարի կանք երկու անգամ ավելի մեծ լինի։ Գրասենյակը։ Շնորհակալություն։